աշխատանքային հարաբերությունները կարգավորող օրենսդրության արմատական բարեփոխման վերաբերյալ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը, ինչպես նաև օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնը վերջերս ներկայացրել են աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ կատարելու առաջարկություններ, որոնք կոչված են թեթևացնել վարչական բեռը գործատուների համար։ Այդ նախագծերի քննարկումները ցույց տվեցին, որ թեև իրենք պարունակում են խիստ անհրաժեշտ կարգավորումներ, սակայն խնդիրը շատ ավելի խորքային է և աշխատանքային օրենսգիրքը արմատական վերանայման կարիք ունի։ Հաշվի առնելով վերագրյալը հանձնարարում եմ աշխատանքի և սոցիալական հարցերի և արդարադատության նախարներին։ Առաջինը՝ ստեղծել համատեղ աշխատանքային խումբ և 9 ամսյա ժամկետում կառավարության աշխատակազմ ներկայացնել աշխատանքային օրենսգրքի արմատական փոփոխությունների նախագիծ կամ նոր օրենսգիրք, որը համահունչ կլինի կառավարության կողմից որդեգրած ծրագրին և ժամանակակից եվրոպական մոտեցումներին։ Երկրորդը՝ արագացնել արդեն իսկ մշակված օրենսդրական նախագծերի ընդունումը, որպեսզի այս 9 ամսյա ժամանակահատվածում կարողանանք արձանագրել շոշափելի առաջընթաց նշված ուղղությամբ։